Հմբարավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Երեք մայր եկեղեցին տոնում էր 4 ավետարանիշների տոնը, Մաթեոսի, Մարկոսի, Ղուկասի և Հովանեսի, որոնք պատմել են Տեր Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի որոշ դրվագներ, ամբողջ բաները, եթե պատմվեր, գրվեր, աշխարհում տեղ չէր անի գրքերի քանակությունը։ Եվ այդ դրվագներից այսօր մեկը կկարդանք Մարկոսի ավետարանից 12-րդ գլխից մի մեծ հատված կկարդանք, բայց մի քանի կոնկրետ հատվածների վրա ավելի ուշադիր կլինենք։ Ուրեմն Մարկոսի ավետարան 12-րդ գլուխ։ Եվ սկսեց առակներով խոսել նրանց հետ ու ասել. Մի մարդ այգի տնկեց, շուրջը ցանկապատ քաշեց, ընձամ խորեց, աշտարակ շինեց և այն հանձնեց մշակներին ու հեռու երկիր գնաց։ Երբ ժամանակ եկավ, մշակների մոտ ուղարկեց ծառաներից մեկին, որ մշակներից վերցնի այգու բերքից։ Նրանք էլ բռնեցին նրան, ծեծեցին և ձեռնույնան ճանապարհեցին։ Եվ նորից մի ուրիշ ծառայի ուղարկեց նրանց մոտ, և նրանք քարկոծեցին նրան, գլուխը վիրավորեցին ու անպատվելով ուղարկեցին։ Եվ դարձյալ ուրիշին ուղարկեց ու նրան սպանեցին։ Եվ ուրիշ շատերի էլ ուղարկեց, ոմանց ծեծեցին ու ոմանց սպանեցին։ Դեռևս մի որդի ուներ իր շատ սիրելիին, վերջում նրան էլ ուղարկեց նրանց մոտ ասելով, թերևս իմ որդուց ամաչեն։ Բայց այն մշակները իրար ասացին, սա է ժառանգը, եկեք սպանենք սրան ու ժառանգությունը մերը կլինի։ Եվ նրան բռնեցին, սպանեցին ու այգուց դուրս գցեցին։ Հիմա ինչ կանի այգու տերը, կգա մշակներին կսպանի ու այգին ուրիշներին կտա։ Եվ դուք չեք կարդացել այն գրվածը, թե այն քարը, որ շինողներն անարգեցին, անկյան գլուխը եղավ։ Տիրոջից եղավ այս և սքանչելի է մեր աչքերին։ Եվ ուզում էին նրան բռնել, բայց ժողովրդից վախեցան, որովհետև հասկացան, թե այն առակ իրենց մասին ասաց, և թողեցին նրան ու գնացին։ Մինչև շարունակենք Սուրբ Գրքի ընթերցումը, մի քանի հատվածների վրա կուզեմ այստեղ շատ կարևոր բաներ կա, որտեղ ուզում եմ ես հետ խոսա այսօր, ուշադիր լինենք։ Այն մշակները իրար ասացին, սա է ժառանգը, եկեք սպանենք սրանք և ժառանգությունը մերը կլինի։ Ինչ հասա նշանակում այսօր մեզ համար։ Ընդհանրապես, որ Աստծո խոսքը կարդում ենք, միշտ պետք է կարդանք, թե ինչ ա նշանակում սա այսօր մեզ համար։ Կոնկրետ ես, որ կարդում եմ, ինչ ա նշանակում ինձ համար այսօր այս պատմությունը, որովհետև այս պատմությունը 2000 տարի առաջ ա եղել, Հիսուսը Փարիսեցիների հետ էր խոսում, Սադուկեցիների հետ էր խոսում, այս պատմությունը այս առակը պատմեց և անցավ գնաց։ Հիմա ինձ ինչ։ Եվ պետք է մենք Աստծո խոսքը կարդալուց միշտ այսպես մոտենանք, արդյոք այստեղ բաներ կա, որտեղ զգուշացնում է, որ ես պետք է շատ զգուշ լինեմ, պետք է խուսափեմ այս բաներից, արդյոք բաներ կա, որ սովորեցնում է ինչպես վարվեմ, լավ օրինակներ կա, որին ես պետք է հետևեմ։ Միշտ այս հարցը այսպիսի աղոթքով պիտի մոտենանք Աստծո խոսքին։ Տեր, բացիր իմ աչքերը, որպեսզի քո օրենքի հրաշքները ընկալեմ, տեսնեմ։ Տեր, սովորեցրու ինձ քո խոսքը, Տեր, այսպիսի աղոթքով, այսպիսի հոգիով պետք է մոտենանք։ Հիմա, այս Իսրայելի պատմությունը շատ հետաքրքիր պատմություն էր, Աստված մի հոգու ընտրեց, որի սերունդը դարձրեց ազգ, մեծ ազգ, և ժառանգություն էր տվել, որոնք աղուլույս էին աշխարում, պետք է ամենայն դեպս այսպիսին լինեին, որոնց մեջ պետք է նախապատրաստվեր Աստծո որդու Մեսիայի գալուստը, և բոլորը սպասում էին Մեսիայի գալուստին։ Բոլոր նշանները, որ այդ գալուստի կատարվել էր, բոլորը սպասում էին։ Հիշում եք, Հիսուսը հանդիմանեց Փարիսեցիներին, ասեց, կեղծավորներ եք դուք, երկնքի երեսը քննել գիտեք, այսինքն այդ նշանները, որ ծննդոց գրքում գրած է, Աստված լուսատուներ ստեղծեց, աստղեր ստեղծեց, որպեսզի նշան լինեն։ Ահա այդ նշանները քննում էին հրեաները, բավականին խելացի ժողովուրդ էին։
Եվ ասում են ժամանակների նշանները ո՞նց է որ չեք քննում։ Այսինքն ժամանակները քննում եք, բայց այդ նշանները չեք քննում։ Եվ ահա տեսնում ենք պատճառներից մեկը, այս մշակները, որոնք պետք է սпасեին, որպեսզի Քրիստոսը գար եւ իր թակավորությունը, այսինքն Աստծո թակավորությունը տարածեր երկրի վրա, Աստծո թակավորությունը տարածեր կոնկրետ Իսրայել ժողովրդի մեջ, հաստատեր, վերահաստատեր, այս մշակները, որոնք ընդամենը տնտեսներ էին կարգված այս ժողովրդին, հին ուխտի եկեղեցում, այսինքն հին ուխտի եկեղեցին Իսրայելի ժողովուրդն էր, ինչ էին որոշել, այն մշակները իրար ասացին, սա է ժառանգը, եկեք սպանենք սրան ու ժառանգությունը մերը կլինի։ Հիմա Աստված ուզում է իր թագավորությունը իմ մեջ տարածի, քո մեջ տարածի։ Մենք էլ մշակն ենք, պետքա թույլ տանք կամ պետքա թույլ չտանք։ Ինչու թույլ չենք տալի։ Ես չեմ ուզում իմ անձի մեջ ուրիշը թագավորի, ես ուզում ինքս որոշումներ կատարեմ իմ կյանքում։ Ես չեմ ուզում, եթե ինչ-որ խմբի ղեկավար եմ, այդ խմբում Աստված իր որոշումները տարած, իր կամքը տարած, ես ուզում իմ թագավորությունը տարածեմ այս փոքր խմբում կամ մեծ եկեղեցում, էական չի։ Քանակը կապ չունի, կապ ունի իմ սրտի դիրքը։ Եթե ես չեմ ուզում Աստծո թագավորությունը տարածվի, ուզում եմ իմ թագավորությունը հաստատեմ, ինձ ձեռը տալի, որ Հիսուսը մեռնի, որտեվ չի կարա համ իմ թագավորությունը լինի, համ Աստծո թագավորությունը։ Ահա այսպես մենք սպանում ենք Քրիստոսին մեր սրտերի մեջ, մենք վռնդում ենք Քրիստոսին մեր համայնքներից, մենք վռնդում ենք Աստծուն մեր եկեղեցիներից, որպեսզի իմ թագավորությունը տարածվի։ Եվ սա կուսակցական մտածելակերպ է։ Ամեն փոքրիկ համայնք, ամեն հոտ իր հովվի հետ վերածվել են կարծես կուսակցությունների, որոնք պայքարում են իրար դեմ, այս ինչպես կուսակցությունները պայքարում են երկրի վրա իշխանությունը գրավելու եւ այդ երկրի ժողովրդին բարիքներ տարածելու համար, համենայն դեպս այսպես է կուսակցության բոլոր կուսակցությունների ծրագրերը։ Մեզ ընտրեք, ձեզ լավ կլինի, կարճ ասած այս լոզունգով։ Բայց առաջերտին իհարկե մեզ լավ կլինի, հետո նոր ձեզ։ Այդ հետոն մեկ-մեկ չէ, շատ հաճախ չի հանդիպում, միշտ կուսակցապետերին է լավ ելնում եւ իրան ժողովրդին։ Եվ կոմունիզմից եկած քրիստոնյաները, որոնք ունեն այսպես կուսակցական մտածելակերպ եւ սպանում են Քրիստոսին, որպեսզի իրենց կուսակցության, իրենց թագավորությունը տարածվի, չնայած այդ կուսակցության անունը եկեղեցի են դնում, ինչ որ եկեղեցի, բայց դա իրականում կուսակցություն է, իր անդամներով, իր կուսակցության ղեկավարներով։ Կոմունիստական երկրներից եկած կուսակցությունները բռնապետական ձև են ունենում, հովիվն է որոշում, ինչ պետք է անեմ, ոնց պետք է կարդան ավետարանը, ոնց հասկանան, ինչն է ճիշտ, ինչն է սխալ, իսկ այն դեմոկրատական արևմտյան երկրներում էլ այդ եկեղեցիները դեմոկրատական ձևով, դեմոկրատական կուսակցության ձևով քննարկում են, բան են անում, բայց ամեն դեպքում իրանք են որոշում, ոչ թե Աստուն են թողում որոշումները կայացնի։ Ես որ աշխատում էի մի քրիստոնեական կազմակերպությունում, 1999 թվականից աշխատում եմ, անցյալ անգամ ասացի 1 տարի, հետո կինս ուղեց, որ 2 տարի արդեն չեմ աշխատում, մոռացել էի։ Այս տարի մեր միջազգային ղեկավարը եկավ եւ մեր տունն էր ապրում եւ եկավ, որպեսզի պաշտոնապես իմ կազմակերպությունից դուրս գալը հաստատվի եւ այլն։ Այսպես զրուցում էինք, ինձ մի հատ նվեր տվեց, ասեց, «Էս մենք ովոր թողնում ենք մեր կազմակերպությունը, նվեր ենք տալիս իրան»։ Եվ ասեց, «Էս կան տարի, որ դու ծառայել ես Scripture Union-ին, այդ մեր կազմակերպության անուններ, քեզ էս նվերն ենք տալի»։ Մի հատ ֆանարիկ տվեց, «Էս կան, դες մեզ նվեր չի տվել, շատ չոգևորվեք, այս կան ֆանարիկ»։ Այո։ Ուրեմն ես էլ իրան ասեցի, ասի, «Ես Scripture Union-ին չեմ ծառայել 1999 թվականից»։ Ասեց, «Ոնց»։ «Բայց ես ծառա, ասի, ես Հիսուսին եմ ծառայել»։ «Ես Scripture-ում աշխատել եմ, բայց Հիսուսին եմ ծառայել»։ «Ես Scripture-ին երբեք չեմ ծառայել»։ Սխալվել եք, եթե մտածել եք, որ ես Scripture-ին եմ ծառայել»։ Դες այդքան էլ դուրը չեկավ, չնայած պետք է շատ ուրախանար, որ ես Հիսուսին եմ ծառայել, բայց ամեն դեպքում իրանց կազմակերպությունն է ինքն ղեկավարը, ուզում է, որ իրանց ծառայենք, կամ գոնե իրանց սկզբունքներին, ինքը Գերմանիայից է, Գերմանիայում անձերը չեն, սկզբունքներն են, դա իրանց սկզբունքներին դի ծառայես, ոչ թե Աստծուն։ Դրա համար մի մեծ միջազգային ժողովին մի հատ էսպես շարժում էր սկսվել, ասում էին, լսենք
Community ոնց է հայերեն։ Լսեք ձեր համայնքին, լսեք ձեր համայնքին։ Եվ մեր եղբայրներից մեկը այնտեղ ասեց, առաջի հերթին պետք է Աստծուն լսենք, այ ժողովրդի, համայնքին ի՞նչ լսենք, համայնք, այլ մեկ էս կասի, մեկ ենք ասի, Աստծուն պետք է լսենք, Աստծուն, էլի չընկալվեց, ինչու այս կուսակցական մտածելակերպն է, մենտալիտետը մեր, որ այսպես ապրում ենք, հիմա ես ինքս կոմունիզմից եկած մարդ եմ, էլ ես գիտեմ ինչի մասին եմ խոսում, ես ինքս դիկտատոր եմ իմ էությամբ, չնայած աշխատում եմ դզվեմ, ինչքան ստացվում չգիտեմ, բայց ամեն դեպքում, թեկուզ իմ ընտանիքում, երբ որ իմ ասածը չի անցնում, ես շատ վատ եմ զգում ինձ, ուզում եմ բոլորին մորթեմ, ճիշտ է, չեմ մորթում, որտեղ նախ առողջություն չունեմ, երկրորդն էլ, այո, դա իհարկե կատակ է, սա, բայց այս ցանկությունները ժամանակ առ ժամանակ առաջանում է, եւ մենք մեր թշնամիների մասին էլ ենք այսպես մտածում, երբ որ մենք աղոթում ենք մեր թշնամիները, որ վերանանք, վերանան, մենք մտածում ենք, ես, մենք ինչ ա Օրինակ ես ասում եմ Երանի թե Կասպիստովը բարձանար Բաքուն ծածկեր բանվա։ Ես դու ես ասում, դե բնականաբար ասում ենք, բայց Աստված ինչի՞ չի անում էսի։ Կարող է մեր ուզած Աստծո ուզած հետ չբռնում։ Կարող է։ Աստված ուզում է ուրիշ ձևով մեր թշնամիները վերանան։ Օրինակ դու իմ թշնամին ես, չէ՞։ Ոնց անեմ քեզ վերացնեմ։ Դարձնեմ իմ բարեկամը, իմ թշնամին կվերանա։ Էս Աստծո ճանապարհը։ Մենք դի դարձի բերեիք մեր շրջապատի ազգերին, մենք թշնամացանք իրանց հետ, մենք այդ աշխարհիկ գաղափարը վերցրեցինք։ Մի խոսքով, հիմա այս փարիսեցիները, սադուկեցիները ովքեր էին ժողովուրդ, ցտից մարդիկ էին, սրանք լուրջ կրոնական կրթություն ստացած, լուրջ հավատացյալ, հավատի համար այն որ ուզում էին խոզմորթեին բան փարիսեցիները կանգնել են, սա պատմությունից ես գիտեմ, կանգնել են իրանց արյունն աթափվել, բան չեն թողել, այսինքն այնտեղ Աստծո համար նախանձախնդիր ժողովրդեին, բայց որ Հիսուսն եկավ, ինչ արեցին։ Ասին արի սրան սպանենք, մենք մեր իմացած ձևով կառավարենք այս եկեղեցին, կամ հրեաների այս ազգը, մենք մեր ուզած ձևով կառավարենք։ Մինչդեռ Պետրոս Առաքյալը, երբ որ Անանիային և Սափիրային հանդիմանում էր, ասեց Սուրբ Հոգուն սուտ խոսեցիք, Աստված իրան տնտես էր դրել, Աստված ղեկավար էր դրել Պետրոս Առաքյալին, բայց իրա մտածելակերպը Աստծո ուզած մտածելակերպով էր, ինքը ասեց Սուրբ Հոգու դեմ խոսեցիք սուտ, որովհետև ինքը գիտեր, որ այդ եկեղեցին իրանը չի, ինքը դա տնտես է, այդ եկեղեցին Սուրբ Հոգու իշխան բանն է, ժառանգությունն է, Սուրբ Հոգու ուրեմն տնտեսությունն է, եւ Պետրոս Առաքյալը տնտես էր ընդամենը, ճիշտ է, լավագույն տնտեսներից մեկն էր աշխարհի, բայց տնտես էր, այսօր մենք մոռացել ենք այս տնտեսությունը, որ Աստծունն է, այսօր ամեն մի հովիվ, ամեն մի եկեղեցու ղեկավար ինքը իր թագավորությունն է տարածել եւ սպանել է Քրիստոսին այդ եկեղեցու մեջ, ինչպես միշտ ճշմարտությանը մենք խաչում ենք, սա մեր ցավալի իրականությունն է, որից մենք եթե նույնիսկ փախնենք, աշխարհը տեսնում է այս բանը, մենք կարող ենք մեր չտենալու տալ ամաչելով, սա էլ է կուսակցական մտածելակերպ, հանկարծ այս բաները չասեմ, ես ինչ ղեկավարը իրան վատ չզգա եւ այլն, սա է կուսակցական, մենք ճշմարտությունը չենք խոսում, մինչդեռ Պողոս Առաքյալը, երբ որ տեսավ ճշմարտությունը ծռվում է, երբեք կուսակցական չմտածեց, Պետրոս Առաքյալին բոլորի դեմ հանդիմանեց, Եվ Պետրոս Առաքյալը կուսակցապետ չբանչայղավ, չվատացավ դրանից, շատ սիրով ընդունեց այդ հանդիմանությունը և գրում է իր թղթերում մեր սիրելի եղբայր Պողոսը, շատ իմաստություն ունի, շատ քչերն են հասկանում, չասես Պողոսնովա դուրս պրծուկի մեկը սկի Հիսուսի հետ չի շրջե բան, ասեց ինքը մեծ իմաստություն ունեցող մեր սիրելի եղբայրն է, և Պողոսն էլ իր թղթերում ասում է, ես գնացի Պետրոսից սովորեցի շատ բաներ, գրում է իր թղթերում, եթե ուշադիր կարդաք, գնացի ասում Պետրոսի մոտ մնացի ես կան օրեր բան, որպեսզի սովորեմ ավետարանը, չեն ամաչել, բայց երբ որ ճշմարտությունն է բան եղել, ես կուսակցական մտածելակերպ չեղե, ասել է մարդը, այն օրը նառան կինս հիշացրեց, ասում է հիշում ես թղթերից մեկում կարծեմ Կորինթացիներին, ասում է ես ինչի տանից ինձ լուրեր հասան, որ դուք շատ վատ բաներ եք անում, չի ամաչում գրի, ոնց որ ես ասեմ Վարդան եղբայրը ինձ գրել է Լևոն Քոմասին, կամ ինձ ասել է Լևոն Քոմասին, որ դու վատ բաներ ես, այդպես բան կասեմ, ոնց կասեմ, բա հետո Լևոնը չի ասի, չհասկացա ախպեր, Վարդանին կանչի իրան, այն ժամանակ տենց բաներ չեղե, գնացի շնորհակալություն են հայտնել իրար, որ իրանց սխալները ասել են, մենք այսօր այսպեսին ենք, մի համաչեք, ասեք հա եթե այսպեսին ենք, կամ ասեք ոչ եթե այսպեսին չենք, այո այսպեսին չենք, ես էլ այդպեսին չեմ, Ես բաները, որ ես խոսում, գիտեք ձեր մասին եմ խոսում,
Իմ մասին եմ խոսում, իմ։ Այսի խոստովանություն ընդունեք, աղոտ քարեք, Աստված կբժշկի։ Եթե դուք եք այսպես, փոխվեք։ Մի սպանեք Քրիստոսին ձեր մեջ, այս սադուկեցիների ու փարիսեցիների պես։ Այդ ժառանգությունը մերը չի լինելու։ Դա մեկ Աստծո ժառանգությունն է։ Եկեղեցին Աստծոնն է։ Եկեղեցին Քրիստոսինն է։ Ինքն է իր գլուխը։ Մենք բոլորս անդամներ ենք։ Բայց այսպես վարվեցին։ Եվ ուզում էին նրան բռնել։ Այն ինչ որ Հիսուս ասում է, այկեք նրան բռնենք, սպանենք, ճառանգությունը մերը կլնի, տեսեք անմիջապես հետո ասում է, եւ ուզում էին նրան բռնել, բայց ժողովրդից վախեցան։ Որովհետև հասկացան, թե առաքը իրենց մասին ասաց, եւ թողեցին նրան ու գնացին։ Շարունակենք ընթերցանությունը 13-րդ տանից։ Եվ նրա մոտ փարիսեցիներից ու հերոդեսականներից մի քանի հոգի ուղարկեցին, որ նրան բռնեն իր իսկ խոսքով։ Եվ երբ նրանք եկան, ասացին նրան. «Վարդապետ, գիտենք, որ ճշմարիտ ես եւ ոչ ոքից վախ չունես, որովհետեւ մարդկանց հանդեպ երեսպաշտություն չես անում, այլ ճշմարտապես Աստծո ճանապարհն ես սովորեցնում. Օրինավոր եք այսին տուրք տալը թե ոչ, տանք թե չտանք»։ Իսկ նրանք իմանալով նրա կեղծավորությունը, իսկ նա իմանալով նրանց կեղծավորությունը, ասաց նրանց. «Ինչու եք ինձ փորձում, ինձ մի դահեկան բերեք տեսնեմ»։ Նրանք էլ բերեցին։ Եվ նա ասաց. «Ում պատկերը եւ գիրն է սա»։ Ասացին նրան. «Կայսրինը»։ Հիսուսն էլ պատասխանեց ու ասաց նրանց. «Կայսրինը տվեք Կայսրին եւ Աստծուն Աստծուն»։ Եվ հիացան նրա վրա։ Հիմա ինչ սովորեմ ես այստեղ որպես եկեղեցու զավակ, մասնավորապես որպես Հայաստանի առաքելական եկեղեցու զավակ։ Տերը ասում է Կայսրինը Կայսրին տվեք, Աստծունը Աստծուն։ Ես ոչ միայն հավատացյալ եմ, այո, ես նախ եւ առաջ հավատացյալ եմ։ Նախ եւ առաջ, այսպես գոնե պետքա լինի, նախ եւ առաջ ես Հիսուսի զավակն եմ, հետո նոր առաքելական եկեղեցու զավակ եմ, հետո նոր հայ եմ, հետո նոր սև մաշկուն եմ, տղամարդ եմ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք այս առաջնահերթությունները պետքա հստակ մեր տեղը դնենք։ Հիսուսը ասում է Կայսրինը Կայսրին, այսինքն ես որպես պետության քաղաքացի, նաև պետության քաղաքացի եմ եւ այլն, իմ պարտականությունները պիտի կատարեմ, Կայսրինը Կայսրին տամ, իսկ Աստծունը Աստծուն։ Ինչ ենք անում մենք որպես հավատացյալ։ Մենք Կայսրինը Կայսրին տալիս ենք, Աստծուն Աստծուն չենք տալի։ Որովհետև եթե մենք այս առաջնահերթությունները մոռանում ենք, որնա կարևոր, որնա երկրորդ տեղում, որնա երրորդ տեղում, մենք միշտ Աստծուն ամենավերջի տեղն ենք դնում։ Մենք Կայսրինը Կայսրին ենք տալի, մեր անձնական շահերը, պետական, մեր պետական պետության հետ կապված հարցերը, շրջապատի հետ կապված հարցերը միշտ ստորադասում ենք Աստծուն։ Եթե չստորադասեինք, այսօր այդ երգը երգեցինք, մարտիրոսների երգը, մեզանից շատերը այսօր մարտիրոսներ կլինեին։ Մենք շատ կոմֆորտ վիճակում ենք ապրում, որովհետև մենք միշտ Աստծո ճշմարտությունները ստորադասում ենք մեր անձնական շահերին, համայնքային շահերին, պետական շահերին, որը շատ գիտեմ, ազգային շահերին, ազգային ազատագրական շահերին եւ այլն։ Երբ որ ես երիտասարդ էի, ես անհավատ էի եւ ծնվել էի անհավատ ընտանիքում, 22 տարեկանում առաջին անգամ Աստծո խոսքը լսեցի։ Այսպես ընկերներիս հետ շատ մտերիմ էինք, լուրջ ընկերություն էինք անում, շատ լուրջ, համ ուսանողական ընկեր էինք, համ կյանքի ընկեր էինք, համ պատերազմի մարտական ընկեր էինք եւ այլն, շատ ընկեր, այսպես շատ կապերով կապված էինք։ Իմ ընկերները դարձյալ եկան, հավատացյալ դառան, ես էլ իրանց ամեն ինչում սիրում հարգում էի, բայց այս հարցում շատ էի անպատվում, որ ասում էի, դուք մաթեմատիկոս եք, ոնց կարա դուք սթից հեքիաթների հավատաք, ինչ աստված, ինչ բաներ, այլն։ Վերջը, եւ խեղտում էի, այնպեսի հարցեր էի տալի, իրանք էլ էին համարյա անհավատ դառնում, նորահավատ էին, էլի չէին կարողանում։ Ասին, ախպեր, արի քեզ տանենք մի հատ տեղ, այնտեղ մեծ մարդիկ կան, ավելի լավ գիտեն Աստծո խոսքը, քեզ կպատասխանեն։ Հա, հետո Աստվածաշունչը սկսել էի կարդալ եւ այդպես հարցեր էի տալի։ Վերեցին եղբայրակցություն, եւ այդ օրը այդ Մալացիայում էր, այսպես ինչ-որ մեծ սրահ էր, այդ սրահում տուն էր սեփական, նստած
Լսում եի Աստծո խոսքը, փշերի վրա նստած, թե երբ պետք է պարծանի այս մարդը զալես տարավ, դուս կամ ստից գնամ, այս բաներով, զգացմունքներով։ Դուս եկանք, հիմա պետք է գնամ, ասում են, հիմա էլ գնում ենք ես իմ ում տուն, մեր եղբայրներից մեկի տուն, չայ խմելու բան, այդ մեր եղբայրներից մեկը հետո դարավ քահանա, այս մի երկու տարի առաջ ավարիայից մահացավ Տեր Գյուրեղը, նվաղ գոր եղբայր էր։ Գնացինք ես գոր եղբայրենց տուն, գիտարով բանով կինը նվագում է, երգում են բանում են, ես էլի սենց ասում է, այդ պտի պրծնեն մենք, բայց ընկերներիս հետ եմ եկե, ուզում ընկերներիս հետ էլ գնամ։ Ուզում ասեմ, այսպիսի զգացողություններ աղել իմ զգացողությունները, մեկ էլ Համլետ եղբայրն եկավ իրանց տուն, սև բեխերով, սև մազերով, տենց, չգիտեմ, տեսել եք Համլետ եղբորը, տենց, ջայլ մարդ էր այդ ժամանակ։ Վերջը։ Հարց տվին, ծխելու հետ կապված։ Չէ, ծխելու հետ կապված չէ, ասեց տրամվայում, ես իմ ինչ-որ մեկը անպատվել էր, ինչ-որ մեկին, վատ էր զգացել իրան, այդ մեր հավատացյալներից մեկին էր անպատվել, քննարկում էին այս իրավիճակը, և եղբայրները, քույրերը, այն ժամանակ եղբայրներ, քույրեր չէ, այն ժամանակ, ասում եմ իմ զգացողությունը, այս ախմախ մասան քննարկում էր այս իրավիճակը տրամվայում, և ասում էին, խոսացին սենց պետք է անենք նստ, հետո մեկ ասեց եկեք իր համար աղոտ, քանենք այդ մարդու որ վիրավորել է եւ այլն։ Բաբշի ասեցի լավ որ էս ով են սրանք, վերջը։ Ազգ դա այն 88-89 թիվներ, այն բուրըն Ղարաբաղը փրկելու տարիները, մենք էլ դրա մեջ էինք, մի այլ կարգի, վերջը։ Համլետ եղբորը, այտենց հետո Համլետ եղբայրն եկավ, այս Համլետ եղբորը այս հարցը տվին, այդ օրը քարոզիչն էլ Համլետ եղբայրն էր կստացի, որ վաբշե դուրս չեկավ, ասին Համլետ եղբայր, ես ասես բան ա եղել տրամվայում, ինչ կասես, Համլետ եղբայրը սկսեց ինչ-որ ծխելը թարգելու մասին խոսալ, բան, մտքումս ասի, հա, այսի փաստորեն հարցի պատասխանը չգիտի, ծրմը, պարզ ա, ես ասես հարիֆներին հավաքելա, ախմախներին էլի, ու բան ա արել, էլի, վերջը սենց, անկեղծ պատմում եմ ձեզ ինչը, այսինքն տեսեք ես այսպեսի մարդ եմ եղել, էլի, ոնց հիմա որ հավատացել եմ դարվել, սա Աստծո հրաշքն է, ուղղակի Աստծո հրաշքն է, վերջը, այդ ընկերոջս ասի աղբեր, ասես թե ինչ եք հավաքվել յանի բան, ավել լավ մի ազգի համար մի գործ անեք բան, սենց ենց բան, ասես ընկերս ասես Վարդան ջան, իրանք ազգի համար աղոտք են անում, ասի հա, ասեցա, ես չէի հավատում աղոտքին, մտածում էի ստից բանա, բայց առաջին դրական բանն էր այս մարդկանց հանդեպ, որ ազգի համար աղոտք են անում, փաստորեն ազգի մասին մտածում են, ոչինչ, ոչինչ, ճիշտ ապուշ են, հիմար են, բայց գոնե ազգից տենց ասի լավ, որ ազգի համար աղոտք են անում, թողամեք, չնայած չէի հավատում, ոչ Աստծուն, ոչ աղոտքին և այլն։ Շատ երկար պատմություն, կարճ կապեմ, Աստված հատուկ այցելություն արեց և փառք Աստծո, հիմա ձեր եղբայրներից մեկն եմ, այդ մարդկանց, որոնք ահագին մասը մահացավ, բան, հա, բայց մեկա, իրանք կենթանի են Աստծո համար, մեռած մարդ չկա։ Եվ ահա, ինչ եմ ուզում ասեմ, ահա Կայսրինը լրիվ տվել էի Կայսրին, այս աշխարի վրա ամեն ինչ ուզում է անել իմ ազգի համար, նույնիսկ պատրաստ էի մեռնելու իմ ազգի համար, սրանք դատարկ խոսքեր չեն։ Բայց Աստծուն ու Աստծուն չէի տվել, չկար, այդպիսի բան, հասկացողություն չկար իմ համար։ Եվ հիմա այսպես է, եթե մենք այս ճանապարհով ենք քայլում, ոչ Աստծո հետ, ոչ Աստծո հետևից, ընդհանրապես Հիսուսն ասում է հետևեք ինձ, մենք շատ աղցախից առաջ ենք անցնում, կամ ուրիշ ճանապարհով ենք գնում, կամ գոնե թույլ տանք Հիսուսը մեր ձեռքից բռնի մեզ տանի, եթե ես թողել եմ Հիսուսի ձեռքը, իշքան էլ հավատացյալ լինեմ, սադուկեցի լինեմ, փարիսեցի լինեմ, չգիտեմ, հազար տարվա հավատացյալ լինեմ, կամ 3 տարվա, եթե ես թողել եմ Հիսուսի ձեռքը, որ ես ճանապարհով ագնում, գնում եմ ուրիշ ճանապարհով, իշքան ուզում աղոթեմ, իշքան ուզում Սուրբ Գիրք կարդամ, իշքան ուզում գնամ եկեղեցի, եթե ես թողել եմ Հիսուսին, Աստծուն Աստծուն չեմ տալի, ես գնալու եմ ուրիշ ճանապարհով։ Եթե մենք այսօր մի հատ ինքներս մեզ գանք տեսնենք, արդյոք ես թողել եմ Աստծո ձեռքը, արդյոք ես Աստծուն եմ հետևում, թե հետևում եմ իմ պատկերացրած Աստծուն, այսպես էլ է լինում, մարդիկ կուրքեր են իրանց գլխի մեջ ցարկում, անունը դնում են Աստված, և հետևում են այս Աստծուն, այսպիսի Աստծուն, չակերտավոր Աստծուն, և հետո զարմանում են, թե ինչ այսպես եղավ կամ այնպես եղավ, մենք շատ հաճախ ահա այս հավատացյալների պես ենք մեզ պահում, և Կայսրինը Կայսրին ենք տալի, և Աստծունը Աստծուն չենք տալի։ Ապա մոտ եկան, շարունակենք ընթերցանությունը։
Apa mot yekan sadukeytsinere voronk asumen te harutyun chka yev nran hartsretsin aselov Vartapet Moses mes hamar grel e vor yete meki yeghpayre merni knoch thognelov yev zavak chunena thogh nra yeghpayre nra knoch arni u ir yeghpayre zharank ta Art 7 եղբայրներ կային։ Առաջինը կին առավ ու մեռավ անզավակ։ Եվ երկրորդը նրան առավ ու նրա նայել մեռավ անզավակ։ Նույնպես եւ երրորդը։ Եվ այն 7-ն էլ կնություն առան նրան ու զավակ չունեցան։ Եվ վերջում կինն էլ մեռավ։ Ուրեմն հարության ժամանակ, երբ նրանք հարություն առնեն, նրանցից ո՞րի կինը պետք է լինի, քանի որ 7-ն էլ նրան կնություն էին առել։ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. Դրա համար չէ որ մոլորված եք, որովհետև ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը, որովհետև երբ մեռելներից հարություն առնեն, ոչ կին կառնեն, ոչ էլ մարդու կգնան, այլ կլինեն հրեշտակների նման, որ երկնքում են։ Մեռելների հարության վերաբերյալ դուք չեք կարդացել Մովսեսի գրքում, թե մորենու միջից ինչպես Աստված խոսեց նրա հետ ասելով. Ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը եւ Հակոբի Աստվածը, նա մեռելների Աստվածը չէ, այլ ողջերի Աստվածը, հետևաբար դուք մեծապես սխալվում եք։ Նրա մոտ եկան սադուկեցիները։ Ովքեր էին այս սադուկեցիները։ Սրանք քահանաներն էին տաճարի, եւ քահանապետը անպայման պետք է սադուկեցի լիներ։ Ուրեմն իսրայելի քահանապետը, քահանաները չէին հավատում հարությանը։ Ինչ լավա, չէ՞։ Ժողովուրդ, ստեղ է քարոզնդե չի, թողեք հայրիկը իր երեխու հետ կզբաղվի, ինձ նայեք, ուշադիր լսեք։ Սադուկեցիները քահանապետերն էին, քահանաներն էին, որոնք չէին հավատում հարությանը, որոնք չէին հավատում Աստծո խոսքին, ընդունում էին միայն Մովսեսի 5 գրքերը։ Դրա համար Հիսուսը ոչ մի հարության պատմություն չպատմեց իրանց, որտեղ որ պատմեր, կասեին այդ գրքերը մենք չենք ընդունում։ Դրա համար Հիսուսը բերում է Հնգամածյանից օրինակ, ծննդոց գրքից, թե ելից գրքից, էական չի, ելից գրքից, ասում է, ես եմ Աբրահամի Աստվածը, ես եմ Իսահակի Աստվածը, ես եմ Հակոբի Աստվածը, ելից գրքից, որովհետև այդ գիրքը իրանք ընդունում էին, բայց չէին հասկանում ինչ են կարդում, ասում է, ոչ, Հիսուսը պատասխանեց դրա համար չէ, որ մոլորված եք, ում ասում մոլորված եք, Իսրայելի ժողովրդի քահանապետերին, քահանաներին, Եկեղեցու ղեկավարներին, այսօրվա խոսքով ասաց, Հիսուսը ասում է, դրա համար չի որ մոլորված եք, որովհետև ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Ո՞նց թե գրքերը չգիտեն, լավ էլ գիտեին, անգիր գիտեին, է, անգիր, բայց գիտենալը մի բան է, գիտենալն է ուրիշ բան է, այն ինչ որ իրանք գիտեին, դա ընդամենը գիտեին ինչ է գրված Աստծո խոսքում։ Բայց չգիտեին ինչի մասին ասա, եւ ինչ ասա նշանակում չգիտեին։ Շատ հաճախ եմ ես հանդիպել, ես վերջերս էլ միտեղ գնացել էի, մի բան էինք ուզում զրուցեինք, մարդիկ կան լավ հիշողությունն են, ժամանակին ես էլ եմ այդ հիշողությունը ունեցել, հիմա չունեմ։ Մարդիկ կան լավ հիշողությունն են, Աստծո խոսքը կարդացել են, հիշում են, հետը խոսում ես, ասում ա, Սաղմոս 32:10, ճլըտ, ես իմ, Մաթեոս 5:27, ճլըտ, գիտի Աստծո խոսքը, բայց բան չգիտի, որտով այդ մակարդակից են, ասկեն լոզունգից են, բան չգիտեն։ Մտնում եմ տարբեր, այն ժամանակ, որ երիտասարդ էի, գործի սարումով տարբեր եկեղեցիներ էի մտնում, մտնում էի եկեղեցիում, ցած գրված էր, Աստված ծեր է, ցած մեծ տառերով, հետո, քեզ ինչ, բա որ դու ատում ես այդ Աստծուն կամ քո եղբորը, ասկեն լոզունգը գիտենք, բայց ինչ հաշտակում Աստված ծերա, չգիտենք, հիմա ես կեմ եք էստեղ, դուք եք եք էստեղ, ժողովուրդ ջան, եթե չենք եք է, որտև Աստված ծերա, իզուր ենք եք է, կամ եթե եկել ենք, որ Քրիստոսի ներկայությունը վայելենք, ճիշտ ենք արել, ես էլ եմ եկել Քրիստոսի ներկայությունը վայելել, ձեզ շատերիդ սիրում եմ, մեծ մասից ճանաչում եմ, հարազատ եմ ինձ համարում եւ իրոք հարազատ եք, բայց եթե մենակ դրա համար եմ եկել, իզուր եմ եկել, եթե ես պիտի ստեղից դուրս գամ, ոչ մի բան չփոխվի իմ մեջ, այս հարցերը, որ այսօր քննարկում ենք, չպիտի փոխի իմ վերաբերմունքը, ես էլի պիտի Քրիստոսին
դուրսանած ապրեմ են պատմության նման, այն որ Սևամորթ երեխան մտնում է սպիտակների եկեղեցի, չեն թողում, դուրս է գալի լացում է, Հիսուսը գալի ասում է, ինչ աղե բալա, ասում ես ես սև եմ, մտա սպիտակների եկեղեցի, ինձ աստին դու սև ես, դու սարիստից, մա մի լացի, ինձ արդեն քանի տարի ես եկեղեցուս դուրս են հանել, չնայած փառաբանում էին, ասում էին փառաբանում, բայց Հիսուսին դուրս էին հանել, հա շատ հաճախ մենք էլ ենք այսպես, եթե մենք եկել ենք ստեղ, որ իրար տեսնենք, որ չգիտեմ ինչ որ ուրիշ հարցերով բան, լավ ենք արել, բայց մեր նպատակը դա չպետի լինի, մեր նպատակը նույնիսկ չպետի լինի Քրիստոսի ներկայությունը վայելելը, տեսեք համարյա աղանդավորական բան եմ ասում, չնայած մեր նպատակը դա է, մենք Քրիստոսի ներկայությանն ենք եկել, բայց մեր նպատակը պետք է լինի այդ վայելելուց հետո մեր սիրտը փոխվի, ավելի շատ սիրենք Աստծուն, ավելի շատ սիրենք իրար, եթե էսի չի լինելու, եթե մենք չենք ներելու իրար, չենք սիրելու, իզուր ենք գալիս տեղ, իզուր, իզուր ենք գնում եկեղեցի, իզուր ենք հաղորդություն ընդունում, դա մեզ դատապարտություն է լինելու, ոչ թե փրկություն, չնայած ամեն ինչ արվելա, որպեսի փրկություն լինի, մեր սրտի դիրքը շատ կարևոր է, շատ շատ կարևոր է, ամենակարևոր բանն է Աստծո հետ և մեր եղբայր քույրերի հետ հարաբերվելուց, ահա այսպես տեսնում ենք, որ ասում է դուք փարիսեցիներ եք, դուք սադուկեցիներ եք, Աստծո խոսքը անգիր գիտեք, բայց խիստ մոլորված եք, արդյոք ես, որ Աստծո խոսքը լավ գիտեմ, մոլորված չեմ, արդյոք ես ճիշտ եմ հասկանում ինչ աստեղ գրած, չգիտեմ, Աստված գիտի, ես էլ քանի որ չգիտեմ, ասում նենց մարդկանցից սովորեմ, որոնք իմացել են, որոնք իրանց կյանքով են ապացուցել, սա սրանք կոչվում են եկեղեցու հայրեր, որոնք իրոք սուրբ կյանք ապրել են, այն ինչ որ հասկացել են, ապրել են և օրինակ են տվել մեզ, այդ իրանց խոսքով ուզում եմ հասկանալ, բայց հասկանալը մի բանա, ապրելը ուրիշ բանա, և փորձում ենք ապրել, թե չէ գիտեք, շատ շատերը անցյալ անգամ ձեզ մի պատմություն պատմեցի, ոնց են քրիստոնյաները աստվածաշունչը ձեռքներին անպատվել, կոտորել և այլն, հիշում եք հարավային Աֆրիկայից, այդ մի Սևամորթ աղջիկերից պատմում, ապացուցել են, որ նեգրերին ճնշելը շատ ճիշտ է, և Աստծո խոսքով, և մնացածներ ապացուցել են, որ սխալ է, էլի Աստծո խոսքով, Աստծո խոսքը նույնն է, չի փոխվում, մենք ենք փոխում, մենք ենք ուրիշ ձևի ընկալում, և այլն, այս վերջերս էլ կարդում էի մի պատմություն, 1994 թվին է կատարվել, շատ հեռու չի, Ռուանդայում, մի ցեղախումբ, մյուս ցեղախումբին գենոցիդի է ենթարկել, 1994-ից մոտ 100 տարի առաջ, այս երկիրը դարելա քրիստոնյա կաթոլիկ երկիր, կաթոլիկ միսիոներները կաթոլիկ են սարքել, և սրանք կաթոլիկ հավատացյալներ են, Ռուանդայի հավատացյալները, բայց քանի որ այսպես է զգուշակցական մտածողությունը, իրանց դեպքում ցեղային մտածողությունը չի փոխվել, այս ցեղը իմ թշնամին է, եղել են, լավ չեմ հիշում, Տուտցի և ասի միշտ ցեղ, ուրու էր, չեմ հիշում, վերջը, հիմա այս ցեղը որոշել է այս ցեղին ոչինչ չասնի, երկուսն էլ հավատացել են նույն եկեղեցու անդամ, կաթոլիկ եկեղեցու անդամ, և կոտորել են, և պարզվում է նույնիսկ վանականներ են, այս ուդու ցեղից, ուդու էր ինչ էր, լավ չեմ հիշում, վանականներ են, նույնիսկ վանը, կին վանականներ են մասնակցել կոտորածին, այն մյուս ցեղի, մի հատ քահանա իրա բոլոր հավատացյալներին հավաքում է եկեղեցում, դուրս է գալի, այդ եկեղեցին վառում է, որտև այդ իրա հավատացյալները այն Տուտցի ցեղից էին, ինքը այն մի ցեղից էր, ուր աստե Քրիստոսը, ուր աստե ավետարանը, ինչ աստե աշխատում, ցեղային մտածելակերպը, կուսակցական մտածելակերպը, տվյալ դեպքում կուսակցությունը իրանց ազներ, իրանց ցեղախումներ, եթե ինքը ուրիշ ցեղից է, իմ թշնամին է, Քրիստոսը չկա, և այդ քահանան, որը մկրտել էր այդ մարդկանց տարիներով քարոզեր արեբան, վառում է, որովհետև ինքը այդ ցեղից չի, հակառակորդ ցեղից է, սրանք իրական պատմություններ են, որը տեղի ունեցել 1994 թվականին, շատ հեռու չի, մենք էլ զարմանում ենք, որ մուսուլմանները մեզ կոտորում են, իրանք իրանց կրոնով ճիշտ են վարվում, բայց մենք ենք նույն մտածելակերպի, այս է ողբերգությունը, այս սիրելիներս, այս է մեր ողբերգությունը, քահանաները, վանականները գնում են, կոտորում են և այլը, այդ մարդկանցից մի քանի օգու հետ եմ զրուցել, գիտես ինչ էին պատմում, ասում է ես որ, ասում է մեր հավատացյալներից մեկը գնում է այդ կոտորածի ժամանակ, գնում է դուռը ծեծում է, ասում է բացի, Քրիստոսի խաթեր, բացի,
ինձ կոտորում են։ Ասում է, որ ցեղից ես, ասում է, ես ինչ, ասում է, գնա այն ինչ բանի, տանը կարծեմ այդ քո ցեղից են ապրում, իրանք կբաց են, մենք չենք կարա բաց ենք։ Նրանք էլ են հավատացյալ կաթոլիկ, նրանք էլ են հավատացյալ կաթոլիկ։ Չեմ ասում բողոքականները կաթոլիկներին կոտորին կամ հակառակ, նույն եկեղեցու անդամ։ Սա է մեր ողբերգությունը, սա եկեղեցու ողբերգությունը, եւ մի մտածեք, շատ հեռու է մեզնից Աֆրիկայի մաբա։ Սա մտածելակերպ է, որ չի փոխվել, 100 տարի կաթոլիկ են եղել, կաթոլիկ, այսինքն իրանց անունը այն է, որ ընդհանրական, այսինքն ասկ չեն ճանաչում, սեր չեն ճանաչում, բան, ցեղ մեղ չեն ճանաչում, բայց իրանք կաթոլիկ չեն եղել, ազգային ցեղային այդ մտածելակերպով քրիստոնեական շորեր հակած հեթանոսներ են եղել։ Մենք էլ շատ հաճախ այս քրիստոնեական շորերն ենք հակնում, բայց մեր սիրտը հեթանոսական է։ Միջդեռ Վարդանանց պատերազմի ժամանակ, երբ որ պարսիկները մեր հայրերին ասում էին, եկեք ձեր կրոնը փոխեք, լավ կլինի, մենք համարյա մի ազգ ենք, ճիշտ էին ասում, պարսիկների հետ մենք համարյա նույն ազգն էինք, լավ կլինի, բան, սիրենք իրար, եւ այլն, ձեզ հարստություն կտանք, ես կտանք, ենք կտանք, մարդիկ ասին, էդի հանդերձ չէ, մեր հայրերը, որ մենք հանենք փոխենք, քրիստոնեությունը մեր մաշկի նման, մեր մաշկի գույնի նման, այսինքն ներծծվել է, մենք իրականում քրիստոնյա ենք, բայց այսօր շատ հաճախ փոխում ենք այս հանդերձները, ինչ որ մի համայնքից փող են տալի, դառնում ենք իրանց հավատացյալ, այն մի համայնքից են փող տալի, դառնում ենք նրանց հավատացյալը, եւ այսպես շարունակ, այսօր սա մեր իրականությունն է, բայց դե հիմա ինչ արած, այսպես է, սա նրանից է գալիս, որ մենք չենք ուզում Աստծո խոսքը սովորենք, մենք ուզում ենք մեր իմացածը Աստծո խոսքով ուրեմն հաստատենք, սրանք գաղափարներ ունեին, Եհովայի վկաների նման, ստանդարտ հարցեր ունեին, որ տալիս էին եւ խեղճացնում էին մնացած հավատացյալներին, Հիսուսին էլ ուզեցին նույն ստանդարտ հարցով խեղճացնել, բայց Հիսուսը ասեց, դուք ես հարցը տալիս եք, որովհետև չգիտեք Աստծո խոսքը, դուք չգիտեք, որ երկնքի արքայության մեջ չի լինելու այսպիսի բաներ, չնայած իրանք երկնքի արքայությանն էլ չէին հավատում, իրանք ուզում էին այս երկրի վրա իրանց թագավորությունը տարածեն, եւ ամեն ինչ անում էին դա տարածելու համար։ Շարունակենք ընթերցանությունը։ Տպիրներից մեկը, լսելով նրանց վիճաբանությունը, մոտեցավ եւ տեսնելով, որ նա լավ պատասխան տվեց նրան, հարցրեց նրան. Որն է պատվիրաններից առաջինը։ Եվ Հիսուսը պատասխանեց նրան. Բոլոր պատվիրաններից առաջինը սա է. Լսիր, ով Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Եվ սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտովդ, ամբողջ անձովդ եւ ամբողջ մտքովդ եւ ամբողջ զորությամբ։ Սա է առաջին պատվիրանը։ Եվ երկրորդը սրան նման է։ Դրացուտ անձիդ պես սիրիր, սրանցից ավելի մեծ ուրիշ պատվիրան չկա։ Սրանցից ավելի մեծ ուրիշ պատվիրան չկա, էսի Հիսուսն է ասում։ Ու ցանկացած պատվիրան, որ մենք կբերենք, որպեսզի այս պատվիրանները ավերենք, մեր մտքում կլինի, անձնական խոսակցության մեջ կլինի, ուրեմն մենք սխալ դիրքի մեջ ենք։ Սրանցից մեծ ուրիշ պատվիրան չկա։ Եվ դպիրը նրան ասաց, լավ վարդապետ, ճշմարիտ ասացիր, որ միայն մեկ Աստված կա եւ նրանից բացի ուրիշը չկա։ Եվ նրան սիրել ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ անձով եւ զորությամբ, եւ դրացուտ անձիդ պես սիրելը ավելին է, քան բոլոր ողջակեզներն ու զոհերը։ Հեղափոխական հայտարարություն անում դպիրը։ Ամբողջ իրենց պաշտամունքը կազմված էր, հիմնված էր այս ողջակեզների եւ զոհերի վրա։ Եվ այս դպիրը Հիսուսին ասում է, հավանեցի քո խոսքը։ Իրոք որ Աստծուն ամբողջ սրտով սիրելը, ամբողջ մտքով, ամբողջ անձով, զորությամբ եւ դրացուտ անձիդ պես սիրելը ավելին է, քան բոլոր ողջակեզներն ու զոհերը։ Եվ Հիսուսը տեսնելով, որ իմաստությամբ պատասխանեց, ասաց նրան. «Դու հեռու ես Աստծո թագավորությունից»։ Եվ այլևս ոչ ոք չէր համարձակվում նրան մի բան հարցնել։ Ահա տեսնում ենք, որ Հիսուսը գովում է այս դպիրին։ Իսկ մեզ գովում է արդյոք։ Արդյոք մենք այդպես մտածում ենք, որ ամեն ողջակեզից, ամեն կրոնական ծեսից, ամեն աղոթքից, ամեն ինչից առավել Աստծուն սիրելն ու դրացուն սիրելն է։ Թե մենք կարող ենք շատ հեշտությամբ վիրավորել, անպատվել, բամբասել մեր եղբորը քրոջ, հետո գնալ զոհաբերության մասնակցել, այսինքն պատարագին, այսօրվա խոսքերով,
եւ հաղորդություն ընդունել։ Շատերս այդպես էլ անում ենք։ Ցավոք սրտի։ Որովհետեւ մենք կարծում ենք, որ այդ զոհաբերությունները, ծեսերը շատ ավելի կարևոր են, այդ կրոնը ավելի կարևոր է, քան թե կենթանի Աստծո ուրեմն խոսքերը։ Իսկ Հիսուսը գոված ասաց. Հեռու չես Աստծո թագավորությունից։ Այո, պետք է Աստծուն սիրենք, եւ եթե իմ պատարակի գնալը ստեղ գալը Աստծուն սիրելուն չի նպաստում, այլ իմ խիղճ ուղակի հանգստացնում է, ինքս ինձ խափում եմ, թե ես հավատացել եմ եւ փրկված եմ, շատ սխալ տեղեր կարան գնանք։ Եվ եթե ես իմ եղբորը, իմ քրոջը չեմ կարում սիրեմ, չեմ կարում ներեմ եւ իրան վիրավորում եմ, անպատվում եմ, սրա նրա մոտ խոսում եմ իրա մասին, ոչ մի ողջակես, ոչ մի բան ինձ չի փրկելու։ Պետք է փոխեմ իմ սիրտը, փոխեմ իմ ընկալումը Աստծո խոսքի, փոխեմ իմ ճանապարհը, եթե սխալ ճանապարհով եմ գնում, որովհետև այդ ճանապարհները կարան տանեն այսպիսի բաների, կարան տանեն մարդկանց սպանության, թեկուզ իմ սրտի մեջ սպանության, եւ կարան տանեն Աստծո սպանության։ Մենք էլ անկախ մեզնից ասում ենք ես Հիսուսին, չլսենք ես Հիսուսին, սպանենք, որ թագավորությունը ինձ մնա, որ ժառանգությունը ինձ մնա, եւ այսպես ապրում ենք ես աշխարհում, ցավոք սրտի։ Եվ վերջում կկարդամ Եսայի մարգարեությունից եւ կավարտենք, կկարդամ, թե ինչի է այսպես լինում, եւ մանավանդ այս վերջի ժամանակների մեր քրիստոնյաներիս համար, ոնց որ Պողոս առաքյալը զգուշացնում էր, ասում էր, որ վերջի ժամանակների հավատացյալները պետք է իրանց ուզածները լսեն, ոչ թե Աստծո խոսքը։ Եսայի մարգարեություն 30-րդ գլխից 8-ից 11. Արդ, գնա նրանց առջև տախտակի վրա գրիր եւ գրքի մեջ նշիր, որպեսի դա գալիք ժամանակների համար լինի հավիտյանս հավիտենից։ Թե սա մի ապստամբ ժողովուրդ է, ստախոս որդիներ, որդիներ, որ տիրոջ օրենքը լսել չեն ուզում։ Որդիներ, այսինքն Աստծո որդիներ, էլի, որոնք Աստծո օրենքը լսել չեն ուզում, որոնք տեսանողներին ասում են՝ մի տեսեք, իսկ մարգարեներին՝ մեզ ճշմարիտ բաներ մի մարգարեացեք, հանգստացնող բաներ ասացեք, խափեություններ մարգարեացեք։ Ինչ նման է, չէ՞, մեր այսօրվա։ Մենք ինչ ենք վազում այսպես կոչված մարգարեների հետևից, մեր ուզածներն են ասում։ Քանի հոգու իմ սիրելի եղբայրների քույրերի հետ վիճել եմ, ասում եմ՝ մի լսեք դրանց։ Ասում եմ՝ Վարդան եղբայր, սենց-սենց բան ասեց, ասում եմ՝ ասեց, դա քո ուզածն է, ոչ թե Աստծոնն է։ Օրինակ, ասում է՝ հեսա մենք գնալու ենք Թուրքիան գրավենք։ Ինչ հաճելի է, չէ՞, որ ես էլ եմ ուզում, գնանք Թուրքիան գրավենք, բայց քանի որ ուզում եմ, չի նշանակում դա ճիշտ է։ Եվ մենք այսպեսի մարգարեների ենք դազում, բանանում մեր գլխին, դիզում, այո, դիզում։ Որոնք տեսանողներին ասում են՝ մի տեսեք, իսկ մարգարեներին՝ մեզ ճշմարիտ բաներ մի մարգարեացեք։ Եվ այսպես է, եթե որ ճիշտն ես ասում, թշնամանում են հետդ, հանգստացնող բաներ ասացեք, խափեություններ մարգարեացեք, հեռացրեք ճանապարից, հեռացեք ճանապարից, ուղուց շեղվեցեք, մեր աշկից վերցրեք Իսրայելի սրբին։ Տեսնեք ինչ նման է, ասում է Հիսուսին սպանենք, որպեսզի մերը լինի ժառանգություն, ստեղ էլ ասում է հեռացրեք Աստծուն մեր աշկից։ Չենք ուզում, մենք ուզում ենք Աստվածը կամ Աստծո մարգարեները մարգարեանան այն ինչ որ ես եմ ուզում, մեզ հանգստացնող սուտ բաներ խոսան, ես հանգստանամ։ Այո, մենք ուզում ենք մեր ուզածները լսենք, ոչ թե Աստծո կամքը։ Սա է հիմնական ցավերից մեկը Աստծո ժողովրդի եւ այսօրվա Աստծո ժողովրդի։ Մենք ուզում ենք մեր ուզածները լսենք։ Եթե մեր ուզածները չենք լսում, մենք թշնամանում ենք ասողի դեմ, ասողին ուղարկողի դեմ ենք թշնամանում։ Դրա համար մենք չենք սիրում մեզ հանդիմանողներին, մենք սիրում ենք մեզ մեր ուզածները ասողներին։ Այսպես է, բայց անհուշ չի, մենք կարող ենք փոխվել։ Ամեն մեկը ձեր սրտի մեջ ասեք, ես կարող եմ այդպեսին չլինել։ Եթե բոլորը այդպես լինեն, ես կարող եմ այդպես չլինել։ Եթե ամբողջ աշխարհը այդպես լինի, ես կարող եմ Աստծո ուզածով լինել։ Աստված է հնարավորությունը տալիս, Աստված մեզ բոլորին Սուրբ Հոգին ա տվել, որպեսզի ինքը լցնի մեր սիրտը, լցվենք Սուրբ Հոգով եւ Աստծո պատվիրանները սիրով կատարենք։ Եւ մեղքը, որին մենք փայփայում ենք, նրանից ա, որ մենք չենք հասկանում,
Այսինքն գիտենք ստեղ, բայց չենք հասկանում։ Մենք այդ ամբողջ սրտով Աստծուն սիրելը, Աստծուն նվիրվելը խանգարում է մեղքը։ Սա ամենակարևոր պատվիրանն է։ Մեր մեղքերը մեզ կիսում բան են անում, չէ՞, Աստծուց առանձնացնում են։ Եթե ես խորապես ընկալեմ, որ մեր մեղքերի պատճառով, որը պատ է դառնում իմ և Աստծո հարաբերությունների միջով, ինչ ծեր, եթե հարաբերություն չկա։ Իսկ հարաբերություն չի լինում, որտեղ մեր մեղքերը պատմեմ։ Մենք ես իմ մեղքերը չեմ գուրգուրի, ես իմ մեղքերից կզզվեմ։ Շատ պարզագույն, տրիվիալ ճշմարտություն է, բայց շատերը չենք կարողանում սա անկալել։ Այսինքն ստեղ գիտենք, բայց հայրերը ասում են, թող միտքը իջնի սիրտդ, չի իջնում մեր սրտի մեջ։ Մենք չենք կարողանում սա մեր կյանքը դարձնել։ Ես պետք է զզվեմ մեղքից, որովհետև նախ և առաջ ինձ խանգարում է սիրել Աստծուն, ինձ խանգարում է, որպեսզի Աստծո սերը Սուրբ Հոգու միջոցով տարածվի իմ սրտի մեջ։ Ինձ խանգարում է, որպեսզի ես սիրեմ նաև իմ եղբայրներին և քույրերին։ Սրա համար մեղքին ատեմ և Աստծուն սիրեմ։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը։ Աղոթեք մեր ազգի համար, աղոթեք եկեղեցիների համար, եկեղեցիների ղեկավարների համար, աղոթեցեք նաև եղբայրակության համար, քարոզիչների համար, պատասխանատուների համար, սատանան այսպեսիների վրա շատ-շատ է հարձակվում։ Աղոթենք նաև ամեն մեկս մեր համար, որպեսզի Աստծո սերը Սուրբ Հոգու միջոցով տարածվի մեր սրտերի մեջ, որպեսզի սիրենք Աստծուն, սիրենք իրար, փառավորենք ամենասուրբ երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։